Bogdjuin ders bolorin, Bogdjuin, Bogdjuin, Bogdjuin. Bari Osh, Bari Luis, Bari Yereko, bolornat, ovker այդ ժամերին նայում են ին վլոգը. Սիրելիներս, ինչպես եք, լավ եք, ես շատ լավ եմ. Նստել եմ լողափին մոտիկ այս նստարանին, նայում եմ լողացողներին, ծովին և զրուցում եմ ձեզ հետ. Եվս երկոր և պատմության գիրկը կանցնեն այս հրաշալի ծովածնյա օրերը, այս հրաշք օրերը, որի ականատես է եղակ նաև դուք։ Հիմա այստեղ նստել եմ և մտորում եմ անցած օրերը և գալիք օրերը, այլևս սրանք կլինեն իմ հիշողությունները, մեր կյանքի էջերը թերթելով առաջ են գնում սիրելիները։ Սի հետևորդներ, սկզբի օրերում ես ձեզ սպլիտի մասին որևէ տեղեկություն չտվեցի, քանի որ ես չեմ սիրում այդքան էլ որևէ երկիր գնալու համար անպայման ինտերնետից տեղեկություններ հավաքել, քանի որ ինտերնետում միշտ ամենալավն է գրվում, կան մանուկներ, որ ցանկացած մարդու հետաքրքրում է, դրանք դու չես կարող գտնել ինտերնետում։ Այն որ Սպլիտը, Խորվաթիայի երկրորդ մեծ քաղաքը, գտնվում է ծովի ափին, Ադրիատիկ ծովի ափին ու շատ հրաշ քաղաք է, դա փաստ է։ Այն որ ծովը այստեղ շատ խաղաղ է, նույնիսկ լողորդ չլինելով, լողալ անգամ չիմանալով կարող ես այստեղ հանգիստ լողալ, դա փաստ է։ Այն որ հանգիստ է մթնոլորտը, այն որ մաքուր օդ է, շատ լավ է, դա էլ է առավելություն։ Ամենամեծ առավելությունը նա է, որ այստեղ այնքան խաղաղ է, առաջին օրն էլ եմ ասել, որ ոստիկաններ չկան, որևէ միջադեպեր չկան, չեմ տեսել դեռ մի անգամ, որ որևէ ինչ-որ մի ինտրիգ լինի կամ ինչ-որ մի միջադեպեր լինեն։ Շատ խաղաղ ու հանգիստ քաղաք է, անգամ երեկոյան ուշ ժամերի, որ դուրս են գալիս, լռություն է, աղմուկը շատ այդ աժոտաժ, այսպես ասած, դա հին քաղաքում է, այդ կենտրոնական հատվածում է Երուսաղեմը, իսկ այս կենտրոնից մի քիչ հետո, նույնիսկ ձեզ ասել եմ 5 րոպե մենք գալիս ենք ավտոբուսով, այստեղ շատ խաղաղ է ավելի, ամեն ինչ ավելի խաղաղ է, իհարկե դա ինձ այդքան է դուրս չի գալիս, ես կուզենայի, որ այստեղ ռեստորաններում էլ երաժշտությունը հնչ էր բարձր, այստեղ էլ այս ծովափին մոտիկ ինչ-որ ռեստորաններ լինեին և անընդհատ այսպես ակտիվ լիներ։ Կարծում եմ հաջորդ տարիներին այսպես կանեմ, որովհետև նկատել եմ սկսել են շինարարություններ անել։ Ծովը հեռու է, ծովին մոտիկ հյուրանոցներ, մոտ հյուրանոցներ չկան, բոլոր հյուրանոցները շատ հեռվից են գալի, մենք 1 կիլոմետր, 100 մետր գալիս ենք, արդեն ստույգ հաշվել եմ, հասնում ենք ծով, իհարկե մենք հլը շատ մոտիկ ափ ենք ընտրել, եթե մենք տեղափոխվենք այն կողմը, որ ձեզ ցույց եմ տվել, ապա ավելի երկար կքայլենք, սա այդպես այդքան էլ հարմար չէ, թեպետ ասում եմ, ծով այնքան լավն է, որ այդ հեռավորությունն էլ չի խոչընդոտում, քանի որ սպորտ ենք անում, քայլելով գալիս ենք, քայլելով գնում ենք, դա էլ սպորտի հարցը։ Ուրեմն ինձ դուր չեկավ այն, որ այս քաղաքում չկան, ուրեմն ինվալիդների համար, սայլակավոր մարդկանց համար որևէ հնարավորություն։ Սկզբում ես զարմացած ճիշտ ասած, երբ տեսա, որ սայլակավոր մարդիկ չկան, ասում եմ, ինչ է, այս քաղաքում չկան, բանից պարզվում է, որ կան, բայց որևէ, ասենք թե հիվանդանոցի, նույնիսկ աստիճաններն եմ գնացել երեք նայել, մեր կողքը հիվանդանոց կա, գրվում է բալնիցա անգլերեն տառերով, նույնիսկ այդտեղ չկա, մեր հյուրանոցում անգամ չկա լիֆտ կամ ինչ-որ հարմարավետ աստիճաններ, նայել եմ փողոցը, անգամ փողոցները, որ մարդիկ ենթադրենք դուրս գան քայլելու, նախ հնարավորություն չկա իջնելու բակ, երկրորդն էլ այդ մայթերի մասերը շատ բարձր են, Ֆրանսիայի ապրողները կհաստատեն իմ ասածը, մայթերը այնտեղ փողոցին հավասար են և բոլոր սայլակավոր մարդիկ ազատ ելում ուտենանում,
ցանկացած տեղ։ Այստեղ այդա չկա, որ շատ ցավալի է։ Նշանակում է, այստեղ սայլակավորները չեն կարող ուրեմն օգտվել։ Իհարկե այս քաղաքը նու Խորվաթիան էլ նախին Յուգոսլավիայի որ բաժանեցին մի քանի մասերի մի հատվածն է, մի մասն է, մի պետությունն է, շատ լավ դիրք է գրավում, ամբողջ ծովի երկյանքով ձգվում է այդպես, հնարավոր է տուրիստական ինչ-որ այս նորամուծություններ են անում, տուրիստների ասենք պատվին կամ տուրիստները շատ գալիս, գումարներ իրենք աշխատեն, հնարավոր է այդպես ինչ-որ դրական բաներ անեն, թեպետ Եվրամիության մեջ է ուզում մտնի, կիսամտած է, ինձ թվում է ընթացքում այդ կիսասովետական օդ պահերը դրանք էլ կվերանան, շատ է նկատվում, ես որ սովետական միությունում ապրել եմ, հիմա այստեղ բաներ կա, որ ես դա նայում եմ, հենց գիտեմ սովետի մեջ եմ, բայց շատ-շատ բաներ փոխված են դեպի լավը, հիմա ինչ կուզեմ, ինչ եմ ուզում ձեզ ասել, ես չէի կարդացել ինտերնետում, ես նման բան հաստատ ինտերնետում չէր գրվի, որ այստեղ իրենց համար հնարավոր չի, թեպետ եթե հյուրանոց ես ամրագրում, այդտեղ նշվում է, էլի երևի կնային, որ չկա սայլակների հնարավորություն, հյուրանոցների աստղային հաշվարկները շատ սխալ է այստեղ արած, օրինակ 4 աստղանի հյուրանոցում եմ ես ապրում, բայց ես կգնահատեի 2 աստղանի, հլա ավելի պակաս, քանի որ 4 աստղանի հյուրանոցներում մենք եղել ենք, բասեյնով, սպայով, ամեն ինչով, տեղը տեղին, ծովից ընդամենը 100 մետր էլ չկար հեռավորությունը հյուրանոցից, ու լիքը լավ պայմաններ սենյակային, այստեղ ասեցի, պատշգամբ չկա, որ ինձ համար շատ կարևոր է, մի խոսքով, սա մենակ իմ հյուրանոց չի, 5 շենքերի այդ մասերը, որ հյուրանոցներ են սարքել, դրանք շատ անհարմար են, և մի բան, ճարտարապետության հետ կապված ես ձեր շենքեր ցույց տվեցի, բանից պարզվում է, որ այդ տեսակ փակ է, դրանք ուրեմն փեղկեր են հատուկ, փակում են լուսամուտներ, որպեսզի արևը ներս չթափանցի, շատ լավ գաղափար է նաև Հայաստանի բնակիչների համար, թող ճարտարապետները մտածեն, շոքեր են մեծ մասամբ լինում սկսված Գարնանից, մինչև Աշուն, Արարատյան հատկապես դաշտավայրում, կարելի է այնտեղի շենքերը այնպես կառուցել, որ արևից պաշտպանեն, արևը փակում են, արևի մուտքը տուն չի մտրում բնակարան ու այդպես շատ լավ է լինում, սա էլ այդ փեղկերները, ամենուր փեղկերը կան այդ լրացուցիչ, որ փակում են, սա էլ նկատեցի, որ նկատելի էր, մարդիկ այդքան էլ սենց այսպես բայրացակամ չեն, ժպտերես չեն, հյուրանոցի աշխատողներին այդ ռեստորանի այնքան եմ արդեն ժպտացել, իրանք ինձ արդեն սովորել են, արդեն իրենք էլ են ժպտում, հարցնում են, գոհ ես, գոչ ես, ամեն ինչ արդեն իրենք նկատում են, դե ինչ վերաբերմունք ես ցույց եմ տալիս, պատասխանում են իմ վերաբերմունքին, որի համար գոհ եմ, գները մատչելի են, կարելի է գալ այստեղ հանգստանալու, իհարկե հյուրանոցների գները թանկ են շատ, պետք է շատ շուտ ամրագրեք, մենք ամրագրել էինք փետրվար ամսին, հիմա ավելի, մեր հյուրանոցը հիմա ավելի թանկ է, ես գնումները կվերջացնեմ ծախսերը ու կասեմ, թե այստեղ մոտապես ինչքան ծախսեցինք, իհարկե հաշվարկ ենք անում, այնպես չի, որ չենք տնտեսում, բայց բաներ կա, որ չես տնտեսում, օրինակ կենտրոն գնալուց, այնտեղ ռեստորանները ավելի թանկ են, այնտեղի պաղպաղակը ավելի թանկ է, այնտեղի սուրճը ավելի թանկ է, քան մեր կողմերը, այստեղ նույն սուրճին տալիս ենք 2 սուրճին, մի հատ փոքր, մի հատ մեծ, 18-19 կունա, իսկ այնտեղ 26 կունա, ասեմ ձեզ, որ 26-ն էլ է շատ, Էժան Ֆրանսիայի սուրճի գնի համեմատ, Էժան բաներ կան, կարելի է խանութից բաներ գնել, այդպես ասենք թե սնվել, բայց դե ռեստորաններում կարող եք ընտրել մատչելի և սնվել, այնպես որ ընդհանուր առմամբ խորուս կտամ այցելել Սպլիտ, դե հիմա այն որ ասմ այր կուերնեքը մի տեղ չի լինում, այս երկիրը դեռ կատարելագործման ընթացքի մեջ է, դեռ շատ փոփոխություններ կարվեն կարծում եմ, բայց որ անվտանգ է, ոստիկաններ չկան, այսքան տուրիստներ կան այստեղ, որևէ միջադեպեր չկան, արդեն դա շատ մեծ պլյուս է, շատ մեծ, պլյաժը
շատ խաղաղ է, հանգիստ է, մաքուր է, քաղաքը մաքուր է, այսքան տուրիստի հետ շատ մաքուր է, շուն շատ ունեն, եւ ես դեռ չեմ տեսել, որ միտեղ շան կեղտ կցած լինի, ես նկատում եմ, որ անմիջապես հավաքում են, ճիշտ է Ֆրանսիայում էլ են հավաքում, բայց տեղեր կա, կոնկրետ մեր քաղաքը շատ մաքուր քաղաք է, բայց շատ են հանդիպում, եւ ամենակարևորը սիրելիներ, այսքան երկու շաբաթը քիչ չէ, այսքան օրեր այս շոքերին, որ արևը միայն վառում է, մաքրություն է տիրում, հոտեր չկան, իսկ Ֆրանսիայում ամեն պատի տակ մարդիկ միզում են, այստեղ նման երևույթ չկա, դա էլ է պլյուս, դա էլ երևի շատ լավ սովետից եկած բան է, չգիտեմ ովքեր որ երկրում ապրում են, գրեք հլը տեսնեմ ձեր քաղաքներում նման բան կա թե չէ, հիմա եթե մեր քաղաքում շոքեր է անում, ենթադրենք երկու շաբաթ, որ այսպես շոք արավ, անձրև չեկավ, մենք խեղդվում ենք այդ մեզի հոտից, անկեղծ եմ ասում, ահավոր է, այստեղ դա չկա, օդը մաքուր, պայծառ, շատ լավ եղանակ է, պլյուս մաքրությունը տեղը տեղն է, դե ինչ ասեմ սիրելիներս, հյուրանոց էլ որ ամրագրում եք, աշխատեք մոդեռն հյուրանոցներ ամրագրեք, քանի որ հին հյուրանոցներում, հատկապես հին գույքը եթե դրված է լինում, կարող են փայտոջիլներ լինել, զգուշացեք, հյուրանոցի հետ գունավոր, ուրեմն ազյալ կլինի, թե բարձր կլինեն, ինչեր կլինեն, կամ կտորներից պակրի վալատի պեզեի բաներ, դրանք հուսապեք շատ ծրտակ, որովհետև ամենակեղտոտը դրանք է լինում, ամեն անգամ դրանք խոչեն լվանում, վարագույրներին քիչ ձեռք տվեք, կամ ձեռք տալուց հետո լվացվեք, մի խոսքով ուշադիր եղեք ձեր սենյակների նկատմամբ, կարծում եմ ահագին տեղեկություն տվեցի մանրամասը, որը ինտերնետում դուք հաստատ չեք կարդա, որ այստեղ ինչ թերություններ կան, դե ամեն դեպքում հաճելի էր ամեն ինչ, սովորում ես ամեն ինչին, և կարևորը, որ լավ հանգստացանք, Սավիրանոցի գները մոտավորապես ճշտել եմ, 10 եվրոից սկսված, կտրում են նայած, իհարկե կան թանկ վարսավիրանոցներ, կան էժան վարսավիրանոցներ, ինչպես ամենուր սիրելիներս, այստեղ նույնպես հարգի տեղերը, թանկ է ամեն ինչ, դե ինչ սիրելիներս, երկար խոսեցի ձեզ հետ, պաչիկներ եմ անում, գնացի լողանալու, առայժմ երկու օր էլ այս շլյապայով կտեսնեք, այս տեսքով կտեսնեք, և արդեն լրիվ ուրիշ կերպարի մեջ ինձ կտեսնեք, առայժմ սիրելիներս, հա մոռացա ասեմ, սնունդն էլ իրենց խոհանոցը, այդքան էլ ճոխ խոհանոց չի, շատ նման բաներ կա թե մեր հայկական խոհանոցից, թե ասենք եվրոպական խոհանոցներից, կարծես ուրեմն այդպես փունջ լինի, իրենց ինչը որ ազգային էր, ես ձեզ ասեցի, բայց էլ այդ ազգային կոչվածները լրիվ նման են ուրիշներին, բադրջան, բիբար, խորովելով, այսպես մսային բաներով, խորոված կա շատ, ձուկն են խորովում, մի խոսքով եզակի այսպես բան, որ մատնանշեմ ասեմ, այսա շատ յուրահատուկ էր որպես իրանց խոհանոցից, ես դա այդպես չեմ հավանել, միգուցե սխալվում եմ, ինչև է, սա էլ իրենց խոհանոցը։Արի երեկո սիրելի հետևորդներ, մեզ մոտ իսկապես երեկո է, երեկոյան չգնացինք պլաժ, այսօր առիթ ունենք մենք մեր վլոգում, ձեզ ասեմ մի գաղտնիք, որ այսօր մեր ամուսնության օրն է, և մենք որոշեցինք գնալ մի տեղ մի փոքր նշել, դե իհարկե դուք ինձ լավ գիտեք, որ մենք կանայքս ցիցիկ ենք, մի քիչ էլ նման թիթիզ բաները հիշում ենք, թե ինչի սենց այսպես ուզում ենք հատուկ շուքով կամ հատուկ ձևով նշել, չգիտեմ, ես էլ ձեզնից մեկն եմ, հիմա առիթ է ուղղակի, գնում ենք ռեստորան, ուրեմն այսօր ես էլ մի փոքր կխմեմ, գիտեք որ ես ալկոհոլ չեմ խմում, բայց մի փոքր այսօր կարելի է կխմենք, հետո էլ որոշել ենք ճաշեն, բայց չգիտեմ, հիմա որ գնում ենք այդ ռեստորանը, այնտեղ եթե մեր ուզած ինչ-որ բան կտանք, ճիշտ ասած զուտ ազգային բան ենք փնտրում, բայց զուտ ազգային որևէ բան չենք էլ գտնում, դրա համար հիմա դուրս ենք եկել մեր հյուրանոցից, քայլում ենք, մեր թաղամասում ենք, քաղաքի կենտրոն չենք գնացել, այստեղ շատ հաճելի է,
Ինչպես եք, ես էլ մի քիչ տրամադրված եմ, հաճելի տրամադրություն ունեմ, առավոտյան ձեզ հետ զրուցեցի, կարևոր բաներ եմ ձեզ ասել, դուք արդեն մինչև հիմա ինձ տեսնել, արդեն դրանք լսել եք, դե ինչ, երեկոն ինձ հետ, մնացեք ինձ հետ, շարունակում ենք մեր օրը, առայժմ. Շնորհավոր. Շատ համեղ գարեջուրա. Ահա, այս իրանց ազգային ուտելիքներից մեկն է, տարբեր էլի խորովածներով, տարբեր մսեր, ֆրիտի հետ, այնտեղ է սողմով, սա էլ բանջարեղենային սալատ է, գիտեք ես շատ եմ սիրում. Էլի գարեջուր, ջուր, ահա, այնքան սողացենք, որ լցրել էին, որ հիշեցի, որ չեմ նկարել. Ես բարի ախորժակ սիրելիներս, այնքան սողացենք, որ շտապ-շտապ լցրեցի, որ ուտեմ. Էլ լավ, առայժմ. Շատ համեղ ուրեմն խորոված էր, ցույց տվեցի ձեզ փայտը, փայտով վառարաններ են իրենց մոտ, ես էլ միշտ զարմանում, ասում եմ, ես ինչից է, որ այսքան շատ հաճախորդներ են ունենում, անչափ համեղ էր, լավ կերանք, հիմա քայլում ենք, ես էլ ձեզ ասում եմ ցտեսություն, բարի գիշեր, բարի լույս, բարի երեկո, բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին նայում են իմ տեսահոլովակը սիրելիներս. Այսօրն էլ ավարտվեց Խորվաթիայի Սպլիտ քաղաքում, մեզ մնաց միայն վաղը, դե ինչ, մնաք բարով սիրելիներս, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, չմոռանաք.